Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Քան որ հունվարից շուտ են գնացել բանակ 2 տարի է ուզում տեղեկացնել եւ հիշեցնել, ես եկեք ավելի լավ է չմեկնաբանեմ, միայն փորձեմ հիշեցնել, որ այդ օրենքի նախագծի քննարկման ժամանակ եւս այդ հարցը հարցադրումների ձևով եւ պատասխանների ձևով հնչել է եւ թող հանդիպել եք ծնողների հետ ու անձամբ ես չեմ հանդիպել եւ դրա մասին պարզաբանում տրվել է արդեն եւ խնդրում եմ որ ծնողները եւս այդ հարցով արդեն իսկ օրենքը ընդունված է եւ այդ ներողություն շաբաթը մեկ լողանում պարոն Սարգսյան ձեր թիմակից Հայկ Սարգսյանն է ասում որ շաբաթ հենց նոր րոպեն առաջ Զորակոչի թիվ ես ինչքանով լսեցի ինքը Սարգսյան անպատասխան մնաց իմ հարցը ինչու են զինվորները շաբաթը մեկ լողանում ինչպես քպական Հայկ Սարգսյանն է ասում Ես զինվորների լողանալու հարցով ի պաշտոնե չեմ զբաղվում ես չգիտեմ պարոն Սարգսյանը ես տեսեք ես պաշտպանության նախարարությունում համակարգման ոլորտներ կան ես տեղյակ չեմ որ զինվորը բայց դուք բացառում եք որ նման խնդիր կա Հարգարժան պարոն Կիրակոսյան ես հիմա տեղյակ չեմ ինչի մասին է խոսքը ես կարծում եմ որ չլողացած զինվոր մենք չունենք եթե մեր զինվորներին դուք տեսնեք ասում եք ոլորտը ես չեմ համակարգում դրանք զինվորական կարգապահության նախատեսված իրավակարգավորումներով լուծվող հարցեր են բայց որևէ խնդիր այդ հարցով մինչև հիմա չի եղել, եթե կա հաշվի առնելով Ռուսաստանից հնչող սպառնալիքները հրապարակումը, որ ասում է նվազել է, նվազման մասին խոսելը կամ այլ բանի մասին խոսելը, ես կարծեմ թվեր չհնչեցվեց, հնչեցվեց տոկոսային թվեր, ես կարծում եմ, որ Ռուսաստանից հնչող սպառնալիքների ֆոնին արդյոք Հայաստանը քննարկում է հապկից վերջնականապես դուրս գալու քայլը։ Կարծում եմ այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Որպես նախկին ոստիկանապետ, ձեզ համար ընդունելի է 18-ամյա երիտասարդին գետնին տապալելով, գցելով որ նրան ձեզ համար ընդունելի է։ Ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, բայց մի բան կարող եմ ասել, իրականում չեմ տեսել, չէ, բայց մի բան ասեմ, որ ես չգիտեմ ինչքանով է իրավաչափ գործողությունները, բայց ոստիկանության ծառայողները տեղյակ չեմ, ես մի բան գիտեմ, որ ոստիկանությունը նաև ֆիզիկական ուժ գործադրելու օրենքով իրավունք ունի